կներմուծենք, այլև Հայաստանից ապրանքներ կարտահանվեն Ադրբեջան։ Հայո քննարկումներ կան աշխատանքային մակարդակում Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ եւ մենք հարցի վերաբերյալ նաեւ որոշակի ըմբռնում ենք տեսնում, ինչի համար շնորհակալ ենք, որովհետեւ ելի եմ ասում, մեր ասածի մեջ որևէ բան, որը ուղղված է Ռուսաստանի դեմ չկա։ Մենք ուղղակի մեր գործընկերների հետ կիսում ենք օբյեկտիվ իրավիճակը, ասելով, որ մենք պարզապես այս իրավիճակում Հայաստանը իր մրցակցային առավելությունները կորցնում է եւ մենք ուրիշ որևէ մոտիվացիա չունենք եւ հույս ունեմ, որ մենք կարողանանք հասնել կոնկրետ լուծումների։ Ինչ վերաբերում է ձեր ասած հարցին, ընդհանրապես ավելի լայն համատեքստում ասեմ, հարգելի գործընկերներ, մենք իհարկե շատ ցավում ենք եւ շատ ցավալի է մեզ համար, ինչ որ տեղի ունենում Իրանի Իսլամական Հանրապետության շուրջ եւ ընդհանրապես տարածաշրջանում, բայց մենք պիտի արձանագրենք, որ ցավոք այս իրավիճակը նոր չէ։ Այսինքն նրանք, ովքեր ընդհանրապես միջազգային լրահոսին հետևում են, պիտի առնվազն մտավախություններ ունենային, որ այսպիսի իրադրություն կլինի։ Մենք, ես ասացի առիթ ունեցել ենք ասելու, որ այս իրավիճակի հետ կապված մենք աշխատանքային խումբ ունենք, որը աշխատում է։ Ոչ մեկ չհարցրեց այդ աշխատանքային խումբը երբ է ձևավորվել Անվտանգության խորհրդի համակարգման։ Այդ աշխատանքային խումբը հիմա ամսաթվով չեմ հիշի, բայց մի տարի ու կես առաջ է ձևավորվել։ Այսինքն մի տարի ու կես կարող է պարզվի հələ ավելի շուտ է ձևավորվել։ Եվ այդ աշխատանքային խումբը երբեմն ամենօրյա, երբեմն ամենժամյա, երբեմն ամեն ամսյա ռեժիմով աշխատում։ Պատկերացնում եք, ասենք, մի տարի առաջ կամ գուցե տարի ու կես առաջ դա ստուգել է վարչապետի որոշմամբ ստեղծվել է աշխատանքային խումբ։ Ես որ ասում եմ դրա համար եմ ես պերաշկի ուտում, ես հումոր չեմ անում, որովհետև այն միջոցները, որոնք պետք է ձեռնարկել այս իրադրության հետ կապված, մենք վաղուց ձեռնարկել ենք, որովհետև Իրանի շուրջ ռազմական իրադարձություններ 6 ամիս առաջ են, չէ՞ եղել։ Եվ 6 ամիս առաջից հետո ակնհայտ չէր, որ այլևս չեն լինելու։ Այսինքն մեր ինստիտուտները մշտապես աշխատում են այդ խնդրի շուրջ եւ այդ խնդրի վերաբերյալ։ Եվ շատ լավ է, որ ոչ թե այդ օրը առավոտյան պետք է վարչապետը ափալ-թափալ որոշումներ կայացնի, այլ այն որոշումները, որոնք բխում են իրադրությունից, ինստիտուցիոնալ առումով մի տարի ու կես, ես հիմա ուղղակի վախենում եմ շփոթել բանը, ամսաթիվը, եղել է այդ աշխատանքային խումբը։ Սա ասում եմ նրա համար, որ տպավորություն չստեղծվի, թե Հայաստանի կառավարությունը անհոգ է, ոչ, երբ որ բոլոր մնացածն էին անհոգ, Հայաստանի կառավարությունը իր գործողությունները կազմակերպում էր եւ որոշումները կայացնում էր։ Ոչ, չենք ունենա։ Հաջորդ հարցը հրապարակ։ Եվ հադրաբար արժանացնի խաղամթացնել և մեկ ավտական բնույթի
Այո, ես մկրտված եմ, ես Սուրբ Սարգիս եկեղեցում եմ մկրտվել 2007 թվականի ենթադրում եմ հուլիսի 25-ի կողմերը Շուշանի ծնվելուց որոշ ժամանակ անց երեխաների հետ միասին եւ Տեր Կորյուն քահանան այնց մկրտե, որը կինոհայրենիքի մեր Բաքվում էր ապրում, ցավոք մահացավ մի քանի տարի անց։ Ինչ վերաբերվում է իմ այդ ռեակցիային, դա ռեակցիա է ուղղակի եւ Արամ Հովհաննիսյանը պաշտոնյա չի եւ պետք է նաեւ պաշտոնյաներին երբեմն թողել հանգիստ իրանք իրանց նախկին պաշտոնյաներին իրանք իրանց կյանքով ապրեն, առավել եւս որ այդ շենքը կառուցվել է 15, չգիտեմ 20 տարի առաջ, երբ որ Արամ Հովհաննիսյանը չգիտեմ որտեղ աշխատելիս եղել։ Գիտեք ինչ, ես դատախազության անելիքները չեմ որոշում ու կանխորոշում։ Դատախազություն ընդհանրապես բոլոր պետական մարմինները պարտավոր են իրենց անելիքը անել։ Հաջորդ հարցը օրագիրնի զարգացումը